Վազգեն Սարգսյանի եւ իշխանության դերը շատ մեծ էր։ Հոկտեմբեր 26-ին ես վերջին Բարսաշյան հոգեորականն էի եւ թեմի առաջնորդ, որ ինձ տարան վարչապետի ընդունարանը, Ներսես Կարամանուկյան անունով եմ ասում, որը ծառայում էր Մայրաթորում, ժամը 4-ից մինչև 6-ին դասպակաս լուրջ խոսակցություն կար եւ մոտեցումը Վազգեն Սարգսյանի, որ պետք է Գարեգինը լինի, որովհետև ես թեմի առաջնորդի եւ ունեի մեծ թվով պատգամավորներ, այդ աշխատանքը տարվեց, բայց ես ամուր կանգնացի իմ գեցվածքի եւ մոտեցումներին, ապացուցելով, որ դա ճիշտ չէ եւ 4 ներողություն 5-4 րոպե էր, ասի բարոն վարչապետ, հզորացրեք Սուրբ Էջմիածինը, հզոր Սուրբ Էջմիածինը հզոր նեցուկ է պետականության, թույլ Էջմիածինն ու կահակալը, թույլ նեցուկ կլինի հայ պետականության։ Եվ ցավոք սրտի անշուշտ հավարդ մեր հանդիպմանը, հիմա կարող եմ եւ ասել եւ գուցե ոմանք ասեն դա ճիշտ չէ, որտեղ արտահերթ կառավարության նիստն էր, շատ խիստ ձևով հանձնարարվեց, որ բոլոր պետական պաշտոնյաները պետք է գան Էջմիածին եւ ամբողջ աշխատանքը կատարեն, որ ընտրությունը լինի Գարեգին Ներսիսյանի օգտին։ Հանձնարարված էր բոլոր մարզպետներին, յուրաքանչյուր մարզպետ եւ քաղաքապետ իրեն շրջանի առաջնորդներին եպիսկոպոսներին բարդատրեցին ամենախիստ ձևով, որ պետք է ձայները տան Գարեգին Ներսիսյանին։ Եվ ընտրություն է գնում եւ ազգային ժողովում սպանդն է գնում։ Ցավալին այն էր, որ շատերը գիտեին, որ արդեն դեղի ունեցել այդ ոչրագործությունը եւ սակայն չէին թողնում այդ մասին հայտարարվի, այլ որբեսի ընտրությունը այսպես կոչված իր հավարտին կա եւ նոր նրանից հետո այդ մասին հայտարարվի։ Սա ավելի անշուշտ հանցակորձ մոտեցում էր այդ հոգեվորականների եւ pedagogan այրերի կողմից, որոնք գախնի բահելով եւ չհայտարարելով, որ դեղի ունեցել այսպիսի մի արարք, կարող էին բոլորովին ուրիշ ավարտ ունենալ ընտրությունը կամ նախ եւ առաջ այն կարող էր կասեցվել։ Եվ մայր դաջարում բացի պատգամավորներից գային անձինք, որոնք պատգամավոր չէին։ Այս իսկ պատճառով մենք հայտարարություն տվեցինք 3 եպիսկոպոսներ, որ սա ընտրություն չէ, հետևաբար ընդունելի չէ։ Ցավոք սրտի մեգուգես նույնիսկ երկրորդ օրը չլրացավ, մյուս 2 եպիսկոպոսները հրաժարեցին, հետ քաշեցին իրենց ստորագրությունը։ Այդ մասին ժամանակին եղել են հայտարարություններ, հոդվածներ, ես ամուր մնացի մեր գեցվածքին, եւ որի հետևանքը եղավ Գարեգինի կողմից իմ անձի նկատմամբ հալածանքները, որոնք բոլորին ծանոթ է։ Առաջին գործերից մեկը եղավ ինձ պաշտոնանկ անելու եւ այն տևեց մինչեւ 2001 թվականը, 2001-ին էլ գտնվելով Միացյալ Նահանգներում, Կանադայում հերացայնով ինձ հրճագեց կարգալուց